Բարև Օլիմպոս, եթերում նորից մենք ենք եւ այսօր շատ հետաքրքիր եւ տիտղոսակիր հյուր ունենք։ Մինչև հյուրին անցնելը հասմիկ ասենք, որ պետք է բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Instagram-ում եւ TikTok-ում։ Եվ դիտեք մեր բոլոր հաղորդումները։ Ներկայացնենք հյուրին Եվրոպայի եռակի բրոնզե մեդալակիր եւ վերջերս նա դարձավ նաեւ Եվրոպայի փոխ-չեմպիոն Կարեն Ասլանյանն է։ Ողջույն Կարեն։ Բարև ձեզ։ Ինչպես է տրամադրությունը Եվրոպայի արծաթե մեդալից հետո դու վերջապես կարողացար 3 բրոնզներից հետո կոտրել, ինչպես ասում են, այդ սառույցը եւ կանգնել պատվո երկրորդ աստիճանին։ Դե զգացողությունները ինձ թվում է այնց շատ հանգիստ է հիմա։ Այնց ինչ որ տարօրինակ զգացողություններ չունեմ, որովհետեւ երևի ուզում էի գրավեի առաջի տեղ։ Երևի թե ուզում էիր։ Հա, ուզում էի գրավեի առաջի տեղ, բայց այս անգամ երկրորդ եզրափակչում պարտվեցի ու ինձ թվում է այդ ինչ որ ինձ տեղա տալի ավելի շատ աշխատելու, ոչ թե ընդգծվելու, այլ իմ սխալները տենալու ու այլ ավելի ուժեղանալու։ Եվ որոնք են այդ սխալները տեսար եւ մի քիչ եզրափակչի մասին պատմի, շատ ամեն ինչ արագ տեղի ունեցավ, միանգամից մրցակիցդ կարողացավ միավորներ վերցնել եւ երկրորդ մրցափուլում արդեն էլ չկարողացար հետ բերել կորցրածը։ Հենց ամենասկզբից, սկզբի 10 վայրկյան, 15 վայրկյան բաց թողեցի, այդ ինձ թվում է որոշիչ դեր խաղացավ։ Հա, պարզա դա որոշիչ էր, որտեղ միավորները շատ տվեցի ու հետո ինչքան ուժ ունեի, ինչ կարողացա արեցի, բայց չստացվեց այդ բերելու, որովհետև միավորների տարբերությունը մեծ էր, էլի, այս հունարում եկան նշանակում էլ այդ շատ մի քիչ բարդ է, այդքան միավոր հետ բերելը ու ինձ թվում է այդ իմ սխալն էր, որ սկիզբը այդպես բաց թողեցի, երևի չէիր սպասում։ Հա, երևի ես իրավունք չունեի չսպասելու, բայց երևի իսկական չէի սպասում այդպես արագ ռիթմիկ է շատ սկիզբում։ Հա, այդպես իր կողմից այդպես միանգամից միանալը չէի սպասում։ Չնշեցիր սխալները։ Ես վերջերս մեր հարցազրույցներից մեկն էի կարդում, որտեղ դու խոստովանում էիր, որ դու ամեն անգամ ամեն գոտեմարտից հետո սովորում ես քո սխալների վրա։ Հիմա ինչ հետևություններ ես արել, որ առաջիկա մրցաշարերում պետք է աշխատես թույլ չտալ։ Որ ճիշտը ասեմ, երևի միակ իմ սխալը այս գոտեմարտում եղել է այն, որ սկիզբը ուշադիր չեղա, մի հատ էլ նորից կրկնվեմ, սկիզբը ուշադիր չեղա, երևի անթույլատրելի է մեր սպորտաձևում, որտեվ ժամանակը այդքան միավորների համար ժամանակը շատ քիչ է, իմ սխալը այն էր, որ սկիզբը ես ուշադիր չեղա, չսպասեցի էլի տենց, որ ինքը տենց միանգամից կմիանա, ես դուրս եկել իմ պլանով, ճիշտ պլանով, եթե այդ սկիզբը չլիներ, ես հետագա այդ գոտեմարտը նենց անցավ, որ ես վստահ եմ, որ իմ մարզիչներին շատ ճիշտ մարտը հավարելու տակտիկան ճիշտ էին ինձ դրել, որ ես իմ ուժեղ կողմերը աշխատացնեմ, հա, որ ցույց տամ իմ ուժեղ կողմերը։ Իսկ ինչ է լինում Կարեն, դու քո պլանով ես գնում գոտեմարտին, մրցակիցը բնականաբարի, ու երբ որ այդպես արագ սկիզբ է լինում, ինչա քո գլխում սկսում կատարվել, դու փորձում ես այդ սխալները ուղղել ու դա հակառակ էֆեկտն է ունենում, թե ինչ կերպ է ազդում քո վրա։ Ու կներես, միանգ շատ երևում էր, որ դու իսկապես ձգտում ես այդ միավորները հետ բերելուն, էլի։ Չէ, ես այդ պահին իսկականից ես հավատում էի, որ կարամ հետ բերեմ այդ միավորները, ուղղակի այդ միավորների առավելությունը շատ էր ու 7-0 էր հաշիվը, իսկ 8-0-ով էլ վերջանումը։ Ինձ ավելի շատ էդ էր դնում վախեցնում էր, որ չավարտվի, թե չէ, եթե մի քիչ ես իմ լիներ 5-0, ես ընդեր մի հատ մտա լավ զախված մտա, դե կփորձեի հաստատ ու ես իս սրտե հավատում էի, որ ես կարամ հետ բերեմ այդ միավորները, ուղղակի ինչ կարողացա արեցի, իմ սաղ ուժերը դրեցի, ուղղակի չստացվեց այս անգամ ու ինձ թվում է, ոչ թե ինձ թվում է, ես ամեն ինչ կանեմ մյուս անգամ, որ սենց սխալ թույլ չտամ ու ես
ցույց կտամ ավելին կան այս եզրափակչում։ Բայց դու ի վերջո հասել ես եզրափակիչ, ամենակարևոր Եվ ունես արծաթե մեդալ։ մարզիկների համար այդ զգացողությունը, երբ որ դու այսպես մի գիծ ես քեզ բաժանում ոսկե մեդալից կամ այս կողմ կլինի կամ այն։ Ինչ է կատարվում քեզ այդ եզրափակիչից առաջ ու ոնց ես տրամադրում։ Ոչ մի տենց արտարոց բան չէր կատարվում իմ հետ, ես ոչ մի դեպքում չէի բավարարվել եզրափակչով։ Ես ամեն մարտին, գոտե մարտին տրամադրվում եմ առանձին, ամեն գոտե մարտը իր հերթով էլի, ու եզրափակիչն էլ շատ հանգիստ էի, բայց հիմա որ հիշում եմ, երևի հաղթելու ցանկությունը շատ մեծ էր, ու երևի դրա համար ես սկիզբնից մի քիչ շատ համ զգուշ էի, համ էլ բաց թողեցի։ Ես ուզում եմ խոսել Կարեն, որ դու տևական ժամանակ չէիր, շամարտի մեջ չէիր, վնասվածքներ ունեիր, ինչն էր խնդիրը, ինչու չկայր։ Տոկիոյի օլիմպիական խաղերից հետո ունեի վնասվածքներից այն շարք էր, մինչև օլիմպիական խաղերն էլ ունեի վնասված կարմունկի, օլիմպիական խաղերից հետո էլ տենց վնասվածքները սկսան ավելանալ, այդ ինչ որ ինձ թվում է այդ օլիմպիական խաղերից հետո սենց ինչ որ հոգեբանական էլ սենց սպատ կար իմ մոտ։ Անկում էր, որոշակի։ Զգում էիր, որ պատրաստ չես, հա, նորից դուրս գալու եւ քեզ ժամանակ էր պետք։ Չէ, ինձ թվում է ես շատ էի կենտրոնացած այս օլիմպիական խաղերի վրա, ոչ թե այդ ինչ որ ժամանակահատված, այլ մի ամբողջ այդ 4-5 տարի ես շատ էի կենտրոնացած այդ օլիմպիական խաղերի վրա ու հենց այդ ամեն ինչը այդ օլիմպիական խաղերը հենց վերջացավ, մի տեսակ ես դատարկություն զգացի իմ մեջ ու երևի դրա պատճառով սենց ինչ որ հոգեբանական անկում եմ ունեցել։ Ու հետո փառք Աստծո քիչ կամաց վերականգնվեցի։ Ինչը օգնեց քեզ, արիք օրինակով էլ բարձրաձայնենք խոսենք, որ գուցե մարզիկները հայտնվում են նման իրավիճակում, իրենք էլ կարողանան փուլ առ փուլ իմանալով, որ միայն իրենց հետ չի նման բան տեղի ունենում, կարողանան անցնել այդ շրջանը։ Այդ վաղ պետքա հիշես, թե ինչի համար ես դու այդքան պայքար է, ինչի համար ես դու այդքան պարապել, ու ինձ թվում է, որ ով որ է սպորտաձևով զբաղվում է, ոչ մեկ չի սիրում կամ չի կարող իրան թույլ տա հանձնվի ինչ-որ միտեղ կամ տենց ինչ-որ ճանապարհի կեսից ետ մնա։ Ես խորհուրդ կտամ տենց, եթե ինչ-որ մեկը մտածում է, որ շատ դժվար է իր համար, արդեն չի ստացվում, բան, ոնց ասեմ, շունչ առնի ու ոչ էլ հետ նայի առաջ ու իրանից ինչ կախված է, իր սաղ ուժերը դնի ու գնա առաջ։ Հետ նայի գիտես ինչ իմաստով, թե ինչից է սկսվել, ինչի է սիրել ինքը այս մարզաձևը, ինչն է բերել այդ առումով, որ հիշի, որ ինքը ուրիշ բանի համար է սիրում շամարտը եւ ոչ թե միայն օլիմպիական խաղերի։ Այո։ Բայց նաև իմ կարծիքով այդ հոգեբանական դժվար վիճակը միայն մարզիկների մոտ չէ լինում, բոլորս էլ բախվում ենք այդ խնդիրներին։ Միանշանակ։ Ուղղակի պետք է երևի խոստովանես ինքդ քեզ, իսկապես դադար վերցնես ու դեպի նոր նպատակների ձգտես։ Հա, իրականում այդ դադար վերցնելն էլ է շատ դժվար, որովհետև դու այդ բան չես կարող ընդունես, որ իսկականից քեզ պետք է մի որոշ ժամանակ դադարա պետք, որ հավաքվես, մտքերդ հավաքես։ Նախ պետք է գիտակցես, որ դու այդ խնդիրը ունես ու որ կարողանաս դրա դեմ երևի պայքարես, չէ՞։ Բոլորիս հետ էլ, ու շատերիս հետ գոնե եղել են նման իրավիճակներ, երբ դու չես հասկանում ընկճվածություն է, դեպրեսիա է, եւ ժամանակ է պետք ու մարդիկ էլ կարևոր է խոսես, արտահայտվես, որ չէ, ուղղակի ինչ որ սենց ասեմ, ես Ռիոյի օլիմպիական խաղերը հենց վերջացել է, ես հենց իմ մեջ նպատակ եմ դրել, որ մյուս օլիմպիական խաղերը պետքա, հա, իմը պետքա լինի ու 5 տարի, հիշում եք 16 թվին Ռիոն եղավ, 21-ին էլ Տոկիոն։ Ու 5 տարի ես մենակ այդ մտքով օլիմպիական խաղերի մասին մտածելով էի, համ պարապում ամեն ինչ մենակ այդ մտքով էի անում ու այդ նպատակը ունեի ու հանկարծ չեն ստացվում իրենք։
Հա, չէ, թեկուզ նաև ստացվեր, ուղղակի դու մի օր արթնանում ես, տենում ես, որ վсё, այդ քո այդ 5 տարվա այդ միտքը, ինչի համար դու պարապել ես, ինչի համար հա, այդ ռեժիմ ես բայբը, ոնց որ վсё, արդեն անցյալում է ու այդ ինձ թվում է կարա ինչ որ մի պահ քեզ ֆոկուսից շեղի, հա, այդ նո սպորտային, ասենց ասեմ, կարա շեղի, դրա համար երևի պետքա կենտրոնանալ քո ամեն մի պարապմունքին, ամեն մի օրվա վրա, որովհետև դու ոնց կարողացար վերադառնալ Կարեն։ Ով օգնեց քեզ, ինչու օգնեց։ Ինձ օգնեցին, ես այնց շատ օգնության կարիք չեմ ունեցել, որ ճիշտ ասեմ, բայց իմ կողքին են եղել իմ մարզիչները, իմ ընկերները, իմ ընտանիքը ամենակարևորը։ Ու ինքդ ինչ հասկացար, որ բացակայում էր ըմբշամարտից, գուցե կարոտ առաջացավ, ինչ-որ բան պակաս էր քո կյանքում, չէի կարող հենց այնպես մեկ էլ որոշել ու նորից վերադառնալ, չէ՞։ Չէ, ես իրականում ես միշտ պարապում էի, ամեն ինչ անում էի, ես չի եղել որ ինչ որ չպարապեմ կամ ես իմ ասենց երկար դադար վերցնեմ, ուղղակի պարապում էի, մի քիչ պարապում էի, հիվանդանում էի, մի քիչ պարապում էի, վնասվածք էի ստանում ու չէի կարող չէր ստացվում ասենց լավ մարզավիճակ հավաքել էլի։ Ու տենց մի քիչ չէր ստացվում, հետո քաշս փոխեցի, պահիտը քաշս լավ հելավ, հետո լավ իջավ, քաշս փոխեցի, ասենց հիմա փառք Աստծո ամեն ինչ։ Հա, ինձ շատ լավ եմ զգում ես քաշում, հələ որ հետագայում կերևա։ Երբ հասկացար, որ արդեն պատրաստ ես հավաքականի մակարդակով եւ ընդգրկվեցիր արդեն թիմի հետ դեպի Եվրոպայի առաջնություն։ Դե ես պետքա մասնակցեի Հայաստանի առաջնությանը 2024 թվին, հենց առաջնությունից հենց երևի մի 5 օր առաջ վնասված ստացա, ոտս կոտրվեց։ Այդ Հայաստանի առաջնությունը բաց թողեցի։ Հետո մասնակցեցի աշխարհի առաջնության այս ոչ օլիմպիական քաշային կարգի եւ բրոնզե մեդալակիր դարձար։ Հա, բայց մասնակցել եմ մի հատ Պարսկաստանում մրցաշարի եմ մասնակցել, միջազգային մի հատ Հայաստանում Բենուր Փաշյանի մրցաշարներ, այդ ոնց որ ընտրական մրցաշար էր մեր մոտ։ Քիչ-քիչ հարթեցիր ճանապարհը։ Հա, քիչ-քիչ, կամաց-կամաց։ Վստահությունն էլ եկավ։ Վստահությունն էլ եկավ, որ ճիշտ ասեմ, վստահությունը միշտ կար, ուղղակի ասենց ինչ որ ամեն անգամ մի բան ոնց որ խանգար էր, դու փառք Աստծո։ Այդ ամեն ինչը անցավ։ Ու հիմա ասենց ոնց որ վատ մարզավիճակ չեմ հավաքել, բայց ես զգում եմ, որ ավելի շատ ավելացնելու տեղ ունեմ։ Ու ինձ դուր է գալիս էլի այս process-ը, որ ես զգում եմ, որ ես իմ ամենալավագույն մարզավիճակը չի ու ես պրոգրեսի տեղ ունեմ։ Ես գիտես ինչն եմ հավանում Կարենի մեջ, որ դու այդպես անկեղծ, հանգիստ կարողանում ես քո եւ խնդիրները ասել եւ բաց թողումները եւ այն նպատակները, որոնք հիմա դրել ես քո առաջ ու գնում ես։ Ամեն դեպքում շատ ուրախալի է, որ դու վերադարձել ես, կարոտել ենք քեզ։ Շնորհակալություն։ Դե ինձ թվում է, որ սենց ես սենց խոսեմ, հա, այդ ամեն ինչի մասին, ինձ թվում է կարող մարզիկներ լինեն, որ իրանք էլ նույն խնդիրները ունենան ու տենան, որ միայնակ չեն։ Այո։ Քո այս ճանապարհին դեպի վերադարձ, դեպի Եվրոպայի արծաթե մեդալ ունեցար եւս մեկ կարևոր նվաճում, մենք հպանցիկ ասեցինք ոչ օլիմպիական քաշային կարգերի աշխարհի առաջնության մասին, բայց կուզեմ մի քիչ ասեցին ինչ առումով էր կարևոր, ինչ վստահություն տվեց այդ մեդալը եւ մարդիկ շատ հաճախ ասելով ոչ օլիմպիական քաշային կարգեր մտածում են, որ այդքան էլ ուժեղ պետքա որ չլինի կամ ինչ որ առումով տարբերվի։ Դե հիմա որպես այդ ամեն ինչի մասնակից եղած մարդ պատմիր մեզ այդ առաջնության ու քո արդեն մեդալի մասին։ Իրականում այդ առաջնությանը ես շատ մոտիվացված եմ եղել։ Համ մոտիվացված էի, համ էլ շատ հավատք ունեի, որ առաջի տեղ եմ գրավելու, իրականում հենց առաջի գոտե մարտը, ասենց հետաքրքիր բան ստացվեց, գնացինք մրցումների,
նո գնացինք, ասենք Ալբանիայում էր այդ առաջնությունը, այդ վիճականությունը եղավ, ով հետ է առաջի, երկրորդ այդ բաներ էր, ցանցը կազմվել էր։ Ես ոնց էր իմ մոտ առաջինը բանը Սաուդովսկա Արաբիա, հա, երկրորդը ալբանացի էր, երրորդը ֆրանսիացի, չորրորդը նոր ընդդեից երևի թե ռուս էր լինելու։ Տեսանք ոսի Բարդա։ Չէ, հակառակը, հա, շատ հանգիստ էր ամեն ինչ։ Գնացինք ներքև մի քիչ նստեցինք տղեկի հետ, մեկ էլ եկան ասեցին այդ բանը պետքա փոխեն, այդ վիճականությունը պետքա փոխեն, ինչ որ այդ տարվա այդ ռեյտինգավոր մրցումների միավորներ ունեցողներին չէին հաշվել։ Այդ վիճականությունը փոխեցին, ես հենց առաջի իմ գոտեմարտը ստացվեց գործող աշխարհի չեմպիոն վրացին բիշի հետ։ Ամեն ինչ գլխի վրա շուռ եկավ քո դեմ։ Հա, բայց ես շատ հանգիստ եմ ընդունեցի, որովհետև ընդհանրապես ոչ մեկից այնց ինչ որ բան չունեի, ոչ քաշվում էի, ոչ էլ ինձ հակառակ էդի ավելի մոտիվացրեց, համել մրցաշարի վերջում էր իմ համար այդ երրորդ տեղը ավելի արժեքավոր էր, որ հենց այդ ըմբիշին ես հաղթեցի։ Կարեն, հիմա դու նոր քաշային կարգում ես, հենց Եվրոպայի առաջնությունն է ցույց տվեց, որ դու քեզ լավ ես զգում։ Քո առաջիկա նպատակները դեպի 2028 ենք գնում, թե առաջիկա նպատակները աշխարհի առաջնությունը, ոնց որ ասեցի քիչ առաջ, ուզում եմ իմ բոլոր այդ սխալները շտկեմ ու ավելի լավ մարզավիճակ հավաքեմ, որ ավելի որակյալ եւ լավ գոտեմարտներ ցույց տամ։ Մի հարց ունեմ, որ ինձ է շատ հետաքրքրում։ Դու եւ բրոնզ ունես եւ արծաթ, եւ պարզ է, որ կարգով արծաթը ավելի բարձր է, բայց պատվողարթակին միշտ մենք տեսնում ենք ավելի տխուր արծաթե մեդալակիրներ եւ ուրախ այսպես ժպիտով 2 բրոնզե մեդալակիր։ Դու որ եղել ես եւ այս կարգավիճակում եւ այս պատմի, այդ ինչ ա ներքին, ինչ պայքար է լինում։ Տխրում ես, որ ձեռքիցդ բաց թողեցիր եւ այդ է։ Հա, իրականում որ եզրափակիչը պարտվեցի, այդ ափսոսի զգացումը իմ մոտ կար սկզբի մի քանի ժամը, հետո հասկացա, որ ոչ մի բան չեմ կարող այդ բերեմ, կարամ ուղղակի շտկեմ այդ ու երևի թե կա տենց բան, որ երրորդ տեղի համար դու հաղթում ես, երրորդ տեղ ես գրավում, այդ պահին ինձ թվում է, որ այդ պահին ավելի էմոցիաներդ ավելի բուրն են, քան ոչ թե էմոցիաները ավելի բուրն են, ավելի դրական են, քան թե պարտվես ու երկրորդ տեղ ընկնես։ Բայց ինձ թվում ամեն մեկի մոտ տարբեր է։ Ես իմ առաջի եզրափակիչն էր ու ես երևի թե ոնց ասեմ, ուզում եմ ասեմ, ոնց որ այդ օրս փչացավ, էլի։ Այդ ցաղ լավ այդ առաջնությունը այդ մի գոտեմարտով փչացավ։ Դες լինում է շատ քիչ երջանիկ արծաթե մեդալակիրներ ենք տեսել, բայց Սիմոն Մարտիրոսյանը օրինակ հիշում է, երբ որ Տոկիոյում բոլորը սպասում ենք, որ չեմպիոն է լինելու, ինքը այնքան ուժ ունի իր մեջ, այնքան դրական մարդ է, որ առաջին հենց ինքը շնորհավորեց մրցակցին ու պատվարթակից երբեք չէր ասի, որ ինքը շատ է ափսոսում։ Թեկուզ հաստատ իր ներսում ուրիշ բաներ էր զգում։ Ես մաղթում եմ, որ Կարեն ջան մի օր այսպես նստենք ու քո ոսկե մեդալից խոսենք ու ավելի դրական նոտաներով հիշենք։ Իշխան որ նոտաներից ասեցիր, ուզում եմ մի ոգևորիչ օրինակ էլ վերեմ, Վույն ըմբիշ, որը մասնակցեց այս Եվրոպա առաջնությանը, կանանց պայքարին, ազգանունը չեմ հիշի հավանաբար, Մարիա անունով, 4-ական արծաթե բրոնզե մեդալներ է նվաճել ու վերջապես այս տարի ոսկե մեդալ բերել։ Դու պատկերացնում ես 8 անգամ նա իր ուզած ինչի հացել եւ ի վերջո ստացվել են, հենց որ Դե վառ ապացույց, որ երբեք չի կարելի հանձնվել եւ ճանապարհի կեսից կանգ առնել։ Հասմիկ, գիտես ինչն եմ ուզում հիշել, Կարեն, Տոկիոյի օլիմպիական խաղերին մենք միասին էինք մեկնում մրցավայր ու մեր ստիտողներին ասենք, որ Կարենը հիանալի գիտի բոլոր օծանելիքները, թե որ ընկերությունը ինչ օծանելիք է ստեղծել, թե կանանց, թե տղամարդկանց։
Եվ մենք դա բացահայտեցինք օդանավակայանում, որտեղ մի 8 ժամ պետք է սպասեինք, չգիտեինք ինչ անել եւ Կարենի հետ սկսեցինք մի պահ Ով կարում էր զբաղվում էր, չէ՞ դու։ Մենք եկով բացահայտեցինք այդ որակների մասին, որ բույրերից հիանալի հասկանում է։ Ոնց է սկսվել։ Դե ես չեմ կարող ասեմ, որ այտենց լավ ինչ որ համեստություն մի արա Կարեն։ Չէ, համեստություն չեմ անում։ Ուղղակի ես իրականում սիրում եմ այտենց օծանելիք բան սիրում եմ։ Ու հետաքրքիր է ամեն անգամ ինչ որ մի նոր բան, մի նոր բույր, այտենց հետաքրքիր է։ Քո սիրած բույրը որն է։ Չգիտեմ, չեմ կարող երևի sense ասեմ։ Փոխվում է ժամանակին։ Փոխվում է ժամանակի ընթացքում փոխվում է։ Երևի Երևի տրամադրությունից էլ է կախված, տրամադրություններ կարող է նաև մեդալից էլ կախված լինի։ Իսկ դա նաև պայմանավորված է նրանով, որ մի օր ինչպես մենք մի քանի ժամ պետք է դեգերեիր օդանավակայանում, թե ուղղակի սերը եղել է եւ առիթ է թռիչքների ընթացքում մնացել ուսումնասիրել։ Չէ, երևի այդպես ինձ դուր է գալիս այդպես օծանելիքներ լավ ոնց ասեմ, այդ լավ հոտերը, հա, երևի։ Հոտային ասոցիացիա։ Հա, էլի, այդպես դուր է գալիս։ Ես իմ ամեն առիթը բաց չեմ թողնում այդ օծանելիքների, ինչ որ եթե թազա բան կա մի քիչ ուսումնասիրեմ։ հա, ուսումնասիրեմ։ Իսկ գազեր օրինակ մեզ ինչ բույրեր ավելի կհամապատասխանեն քո կարծիքով։ Դժվար։ Ինչես ասում։ Չէ։ Հիմնականում ինչ հոտեր ես սիրում, քաղցր։ Ես։ Ահա։ Չէ, այդ քաղցր չէ, երևի բան, այդ ցիտրուսային։ Իմ ուզում եմ իմանամ էլ ինչ նվիրենք։ Հա։ Ես չգիտեի որ քեզ նվերենք տալու։ Թողարկումից հետ։ Ինչ էլ տակ։ Դու կբերես ոսկե մեդալ, նորից մեծ հյուր կգաս եւ մենք գարի ընտրությամբ ցիտրուսը բույրով օծանելիք պայմանավորվեցինք։ Կարեն, գիտեիր, որ կան թանգարաններ հատուկ, որտեղ օծանելիքներ են պատրաստում։ Օրինակ մենք Փարիզում Հասմիկի հետ գնացինք թանգարան օծանելիքի եւ ինքներս պատրաստեցինք մեր բույրը։ Չէ, որ ճիշտ ասեմ, ես այտենց ընդհանրապես չեմ շատ հետաքրքրվում։ Ես երևի բան եմ, ավելի շատ սիրողական, ուղղակի օդանավակայանում երևի ամենաշատը այտենց ինչ-որ նաև չէ ժամանակ սպանելու համար այտենց բան եմ գալի հոտ եմ քաշում։ Բայց մենք քեզ գաղափար ենք տալիս, որ դու նախ գնաս Փարիզ փորձես, ինքդ սարքես, ու ինչի՞ չէ, կարիերան ավարտելուց հետո մտածես այդ ուղղությամբ։ Մենք ենք առաջին հաճախորդները կլինենք։ Դժվար է մոտ ստացվի։ Ուզում եք մի քիչ հետաքրքրություններից նաև խոսել, ինչով է սիրում զբաղվել, երբ որ ակտիվ շրջան չէ, չես մարզվում, օրինակ հիմա մի քիչ ոնց որ հանգստանում ես, վերականգնվում ես, ինչ ես անում, որտեղ ես լինում Հայաստանում, ինչ նոր տեղեր ես բացահայտում։ Երևի ես այտենց հետաքրքիր առօրյա չունեմ, չգիտեմ, սիրում եմ ընկերներիս հետ երևի այտենց վիդեո խաղեր խաղամ։ Հաղթում ես թե պարտվում։ Այս վերջերս որ ճիշտ ասեմ, շատ պարտվում եմ։ Ինչի։ Չգիտեմ, պետքա մի քիչ շատ երևի խաղամ։ Պրակտիկա պետքա ձեռք։ Հա, իմ մրցակիցը, իմ ընկերն է, Դավիթ Հովասապյան։ Նորից ըմբիշ, այո։ Հա։ Ծանր քաշային կարգում։ Այդ ծանր քաշն է ու միշտ իր հետ եմ, ամենահետաքրքիրը իր հետ խաղալն է, որովհետև իր հետ այս մեր մրցակցությունը շատ ուժեղ է, էլի այդ խաղային։ Հաշիվ եք պահում, ով էս անգամ անցավ, ով մյուսը կանցնի։ Որ ճիշտ ասեմ, բանը, արդեն հաշիվը խառնել ենք։ Հաշիվը խառնել ենք, բայց բանը, այս վերջի շրջանում ինքը շատ է հաղթում։ Հիմա ազատ ժամանակ ունեմ, երևի պետք է այդ շտկեմ էլի, մի քիչ։ Բացը լրացնեմ։ Հա, բացը պետք է լրացնեմ։ Դա հեսա գալիս եմ գնանք խաղանք։ Հա։ Մեզ էլ սովորացրեք, օրինակ ես այնքան թույլ Պարտվողը դուխի կնվիրի։ Ես դե ուրեմն սկզբից չեմ խաղա, որովհետև ընդհանրապես չեմ կարողանում։ Տենց ֆուտբոլ խաղալ։ Նաև ասացի, որ սիրում ես հանգստանալ, տարբեր տեղերում լինել, Հայաստանը բացահայտել։ Օրինակ մեզ մոտ Վայքից ես եկել, ոչ անմիջական, 3 ես եկել։ Մի քիչ էլ այդ մասին պատմեք։ Կասեմ, այսօր եմ եկել, գնացել էի Վայք, ընկերներից հետ գնացել էինք այդտեղ գնդեվանք, առօրյայում տենց շատ ակտիվ մարդ չեմ էլի, ուղղակի ընկերոջս հետ գնացել էինք, ասեմ շատ լավ բնություն էր, շատ սիրուն էր, ուղղակի
ուժեղ անձրևներ էր։ Գնա լորի, մենք երկուս էլ լորից ենք եւ հրաշալի բնություն ունենք, այնտեղ էլ հետաքրքիր բաներ կտեսնես ու կսիրարվես մեր բնությանը։ Մյուս անգամ լոր եմ գնալու։ Կարաս ցենհանես միասին գնանք։ Դուխ ել կնվիրենք։ Չէ, խոտեր ծաղիկներ կհավաքենք Նոր բույրի համար։ լորի անունն էլ ինչ որ լորին կօգտագործենք անվան մեջ։ Եթե համաձայն ես Եթե Հայաստանում աստիր այդքան շատ չես լինում, դե գոնե մրցումների բերումով աշխարհով մեկ ճանապարհորդում ես։ Կա ինչ որ երկիր, որ այսպես սիրտդ է մտել, գերել է քեզ Եվ դուրս չի գալիս։ Երևի Փարիզը։ Երևի Փարիզը իր չեմ էլ կարող ինչ որ բան ասեմ, Իր ամեն ինչով։ Հա, ինչ որ չեմ կարող ինչ որ մի բանով ասեմ, որ առանձնահատուկ է կամ մի բան, ուղղակի ասենց դուր է գալիս էլի ինձ այդտեղ։ Այս օլիմպիական խաղերին էլ գնացել էի, որպես երկրպագու գնացել էի, ամեն օր նստում էի Էյֆելյան աշտարակի տակ այդ սրճարանները, սուրճ էի խմում ու կրուասան էի ուտում։ Բավական հարուստ ես պաստորեն, այնտեղ է շատ։ Ուղղակի գնացել հասել էի, թե բա ինչ անեմ։ Ամբողջ գումարը այսպես բաշխել էր, որ կրուասան։ Այդ հենց այդ պարտադիր էր։ Իսկ պատմես կողքից ոնց էր հետևում ու եթե չունես ավելացնելու բան Փարիզից, պատմես ընկերներիդ ոնց էր նայում։ Հա, ես Քո ձայնը իդեպ լավ լսվում էր դահլիճում։ Հա, հա դե ես գնացել էի։ Գորանու համար։ Գնացել էի ու նույնիսկ Սլավիկի հետ արեցի այդ նախամրցումային վերջի պարապմունքը ինձ հյուրի կարգավիճակով ես կարողացա մտնեմ այդ օլիմպիական քաղաքը։ Օլիմպիական ավանը, այդ օլիմպիական ավանը մտա ու Սլավիկ այդ պարապմունք արեցի, մարզումային դահլիճ ստացվեց մտնել, որ ասեմ Տոկիոյում անհնար էր, շատ խիստ էր ընդ ամեն ինչ ահավոր, իսկ Փարիզ հենց այդքան էլ չէ ոնց որ թե Փարիզը այդքան էլ խիստ չէր, բայց հենց այդ ավան մտնելը այդ իրականում շատ բարդ process էր։ Իսկ համեմատելու, եթե Տոկիոյին, որ երբ դու ես արդեն մասնակցում եւ Փարիզում ավանը, այնտեղ տիրող մթնոլորտ, դե պարզ է կորոնավիրուսի ազդեցությունը հաստատ մեծ է եղել։ Տոկիոյում ամեն ինչ խիստ էր, ինչ զգացիր զուտ մթնոլորտի առումով։ Մթնոլորտի առումով Տոկիոյում դե ոնց որ ասեցի կորոնավիրուս էր, երկրպագուները չկային, ուղղակի դատարկ դահլիճ էր։ Ինձ թվում է, որ դրա պատճառով Հետաքրքիր էր մի քիչ։ Ոչ թե հետաքրքիր էր, ուղղակի չկարողացա ես կոնկրետ առաջի անգամ էի մասնակցում, չկարողացա լրիվ այդ զգացմունքները ապրեմ, իսկ Փարիզում դահլիճում ընդհանրապես ազատ տեղ չկար ու շատ երկրպագուներ էին եկել թե Հայաստանից, թե երևի որ ինձ աչքին գան ամենաակտիվ երկրպագուները մեկ հայերն էին, մեկ ֆրանսիացիք դե պարզ է իրանց մոտ, մեկ էլ ճապոնացիները։ Ճապոնացիները շատ սիրուն են երկրպագու, ինչ որ հստակ կարգով, միասին, դրոշներով։ Կազմակերպված։ Ու այդ առումով հաստատ Փարիզը ավելի հետաքրքիր էր եւ ավելի էմոցիաներով լի։ Դե այս օլիմպիական նոտայով էլ ավարտենք Կարեն եւ մաղթում ենք, որ Աստված տա 2028-ին քեզ տեսնենք օլիմպիական խաղերում եւ նաեւ որպես մեդալակիր։ Շնորհակալություն, շնորհակալ եմ ձեզ։ Որ ամեն ինչ ստացվի քո մոտ եւ վերադառնաս քո ուզած մեդալով եւ հոգեվիճակով։ Շնորհակալ եմ։ Այսօր այսքանը, կհանդիպենք մյուս շաբաթ, իսկ դուք մի մոռացեք բաժանորդագրվել մեզ YouTube-ում, Facebook-ում, TikTok-ում եւ Instagram-ում։ Կհանդիպենք։